Հայաստան Սփյուռք հարաբերություններ 20 տարի անկախությունից անց խորագրով երրորդ համաժողովը, որտեղի էր ունենում Policy Forum Armenia կազմակերպության նախաձեռնությամբ Միացյալ Նահանգների մայրաքաղաքում ավարտվեց մարտի 2-ին։ Համաժողովի նպատակն ըստ կազմակերպիչ Դավիթ Գրիգորյանի կարևորել աշխարհի տարբեր հատվածներում եւ Հայաստանում հայկական խնդիրներով զբաղվող փորձագետների, գիտնականների, քաղաքական գործիչների եւ այլոց միասին մտածելու տեսանկյունից։ Անկախ ակադեմիկներին եւ քաղաքական հարցերով քաղաքացիական հասարակության, տնտեսագիտական, տնտեսագիտության բնագավառներում գոյություն ունեցող ներուժը եւ փորձել որոշակի գնահատականներ տալ, ուրեմն ստեղծված Հայաստան Սփյուռք վերջի 2 տարիների ընթացքում հատկապես ստեղծված անջրպետին եւ բաժանարար գծերին։ Համաժողովին ելույթով հանդես եկավ ժառանգության կուսակցության ղեկավար Ռաֆի Հովանիսյանը, ով իր խոսքում անդրադարձավ անկախությունից ի վեր Հայաստանի եւ Սփյուռքի տարբեր գաղթօջախներում տեղի ունեցող զարգացումներին, Հայաստան-Թուրքիա հարաբերություններին, Լեռնային Ղարաբաղի հարցին, ինչպես նաեւ մի շարք այլ այսօրյական հարցերի, որոնք խորը հետազոտելու եւ լուծումներ առաջարկելու կարիք ունեն։ Քննարկումներին մասնակցող Լոս Անջելեսում գտնվող Կալիֆոռնիայի համալսարանի հայագիտական բաժնի բարիչ Ռիչարդ Հովանիսյանն իր խոսքում նշեց, որ նման քննարկումները կարևոր են, սակայն նկատեց նաև, որ քանի դեռ Հայաստանի Հանրապետության իշխանությունները դրանցում ներգրավված չեն, ապա դրանք պակաս արդյունավետ են։ Սա մասնավորապես վերաբերում էր այն իրողությանը, որ Հայաստան Սփյուռքի երրորդ քննարկումներին չնայած հրավիրված, սակայն չէր մասնակցում Սփյուռքի նախարար Անուշ Հակոբյանը, ավելին Վաշինգտոնի հայկական դեսպանությունից որևէ դիվանագետ քննարկումներին ներկա չէր։ Հարցին, թե ինչ հեռանկար է տեսնում Հայաստան-Սփյուռք հարաբերությունների զարգացման տեսանկյունից ազգային ժողովի պատգամավոր ժառանգություն խմբակցության անդամ Լարիսա Ալավերդյանը հետևյալ եր պատասխանեց. Ուզում էի տեսնեի, որ այդ Սփյուռք եւ հայրենիք միֆոլոգիայի հետևում ինչ է իրականում տեղի ունենում, որովհետեւ ես ճիշտ ասած այդքան դեմ չեմ առասպելների եւ առասպելական մտածելակերպը ես կարծում եմ իր դրական կողմերը եւ պրակտիկայում էլ է ապացուցել։ Պարզապես կան խնդիրներ, որոնք այսօր պահանջում են Հայաստանի մեջ բավականին ստապ մոտեցում։ Մասնակիցներից քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ Հույս հասարակական կազմակերպության ղեկավար Կարեն Հակոբյանն էլ իր մոտեցումներով կիսվեց։ Ես շատ սպասում եմ, որ նոր մոտեցումներ կլսենք, այլ ընտրանքային մոտեցումներ, թե ինչ կարելի անել, որպեսզի Հայաստանում վերջապես կոռուպցիան վերանա եւ դիասպորան կարողանա ուրախ նշել, որ կարողացավ դրական բան անել երկրի համար, բացի ասենք ասֆալտ փողոցներ եւ այլ նման բաներ անելուց։ Ինչևիցե երրորդ ակտիվ քննարկումներից հետո պատասխանների եւ լուծումների փնտրտուրքներից հետ առաջ քաշվեցին նաեւ նոր հարցեր եւ մարտահրավերներ Հայաստան-Սփյուռք հարաբերությունների հեռանկարի եւ արդյունավետ համագործակցության տեսանկյունից։ Արսեն Խարությունյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։